Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներքին գործերի նախարարության աշխատակազմին է ներկայացրել նորանշանակ նախարար Արփինե Սարգսյանին։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել Վահե Ղազարյանի ներքին գործերի նախարարի պաշտոնում կատարած աշխատանքի եւ ներդրման համար։ Երկրի ղեկավարը հավելել է, որ ընդհանուր առմամբ այս բարձ ժամանակահատվածում ոստիկանությունը ներքին գործերի նախարարությունը Վահե Ղազարյանի առաջնորդությամբ ի վիճակի է եղել պահպանել Հայաստանում իրավակարգը։ Հաջորդիվ Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է ներքին գործերի նորանշանակ նախարար Արփինե Սարգսյանին վարչապետի խոսքով։ Արփինե Սարգսյանը նույնպես ոստիկանության բարեփոխումների եւ ներքին գործերի նախարարության ձևավորման գործում շատ էական ներդրում ունի։ Վարչապետը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության աշխատակազմին է ներկայացրել նաեւ նորանշանակ նախարար Դավիթ Խուդաթյանին։ Փաշինյանը նախ շնորհակալություն է հայտնել Գնել Սանոսյանին տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի պաշտոնում գործունեության եւ ներդրման համար, անդրադառնալով քաղաքացիական պայմանագիր կուսակցության շրջանակում ծավալած համատեղ գործունեությանը։ Վարչապետը նշել է, որ Գնել Սանոսյանը քաղաքական թիմի հիմնադիր անդամներից մեկը լինելով ունի կազմակերպչական մեծ կարողություններ եւ հույս հայտնել, որ այս առիթը կօգտագործվի, որպեսզի քաղաքական կազմակերպչական աշխատանքի վրա առնվազն մի որոշ ժամանակ Գնել Սանոսյանն ավելի մեծ ուշադրություն եւ ժամանակ դրամադրի։ Ներկայացնելով նորանշանակ նախարար Դավիթ Խուդաթյանին, Նիկոլ Փաշինյանը հաջողություն է մաղթել նախարարի պաշտոնում աշխատելու ընթացքում։ Երևանում մեկնարկել է զինվորականներին Փշամարտի աշխարհի 37-րդ առաջնությունը։ Առաջին օրը Հայաստանի ներկայացուցիչները 3 ոսկե, 2 արծաթե և 2 բրոնզե մեդալ են նվաճել։ Զինվորականներին Փշամարտի աշխարհի առաջնությանը մասնակցելու նպատակով Հայաստան է ժամանել 24 երկրի պատվիրակություն։ Առաջնությունն անցկացվում է Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում նոյեմբերի 20-ից 22-ը։ Փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում ավտոճանապարհներն անցանելի են Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը, բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Նոյեմբերի 21-ի առավոտյան Ռուսաստանը հրթիռային հարձակում է իրականացրել Ուկրաինայի վրա։ Ուկրաինական ռազմաութային ուժերը հայտնել են մի քանի հրթիռի մասին, որոնք արձակվել են Կիևի, Դնեպրի, Պոլտավայի շրջանների ուղղությամբ։ Բացի դրանից, ուկրաինական ռազմածովային ուժերի տվյալներով Սևծովում եղել է 5 կալիբր հրթիռակիր, մինչև 28 հրթիռի ընդհանուր համաձայնով։ Ամբողջ Ուկրաինայում օդային տագնապ է հայտարարվել, Ուկրաինայի մի շարք շրջաններում իրականացվում են էլեկտրականության վթարային անջատումներ։